1687 թվական Իսահակ Նյուտոնը տպագրում է իր գիրքը, որում առաջին անգամ գրվում է նրա հայտի արտահայտությունը։ Յուրաքանչյուր ազդեցությունը բերում է ակադեմիկ ազդեցության առաջացմանը։ 1952 թվական ֆիզիկայի անսկալ օրենքը նույնքան անսկալ գործեց Արցախյան գոյամարտի ժամանակ։ Արվեջանը օգտագործում էր սովետական խորհրդային բանակից իրեն ժառանգություն մնացած ինքնաթիռները։ Ստեփանակերտ քաղաքը անընդհատ ենթարկվում էր միջև ասաների բերելը ռմբակոծության, յուրաքանչյուր օր այդ ռմբակոծություններից մնում էին խաղաղ բնակության շրջանակում, որտեղ քաղաքի մեծ ավերածություն էր։ Ցամաքային պարտություններից գազանացած հակառակորդ իր ամբողջ ռազմաութային պոտենցիալ ուղղեց դեպի խաղաղ բնակավայրեր։ Օթային հարձակումներին հակազդելու համար հարկավոր էր մի ուժ, որը կգործեր անսխալ, կնկատեր, կոչնչացներ և կապահովեր հայ մարդու խաղ ապրելու իրավունքը։ Առաջին զինիթարթերային համալիրները եղել են 3-ը, 3 ասահական մարտական մեքենաներ, ժամանակվա ինքնապաշտպանության ուժերի հրամանատար Սերժ Սարգսյանի կոչով, բոլոր ջոկատներից մաթեմատիկոս-ֆիզիկոսները կամավոր ստանձնեցին այդ հաշվարկների պատրաստության վրա։ Ինքս էլ եղել եմ այդ մեքենաներից մեկում, դա 11 համարի մեքենան էր, և հաշված օրեր հետո լիարժեք կիրառվեց ասահական մարտական մեքենաները։ կոնկրետ 92 թվականի օգոստոսի վերջին հակառակորդի հերթական օթային հարվածը վերջացավ նրանից, որ ասահական մարտական մեքենաները խփեցին 2 ինքնաթիռ։ Կոստանտինի անձնակազմն է։ Կապիտան Հայրապետյանի զրահամեքենան թեև չի տեսել առաջին Արցախյան պատերազմը, սակայն հասցրել է անցնել ապրիլյան մարտերի թող ու բողով։ Երիտասարդները հպարտությամբ նշում են. 14-ը մեզ երբեք հուսախաբ չի արել, ոչ մի մարտական խնդիր անկատար չի մնացել, ամեն ինչ կատարվել է ժամանակին և ճշգրիտ։ Այսպիսի անձնակազմները բացառություն չեն, այլ անգամ օրինաչափություն են։ ՕՍԱԿ համակարգերը ապրիլյանի օրերին արդարացրեցին մեր բոլոր սպասումները, չեզոքացնելով հակառակորդի հիմնական խաղակարտերից մեկը։ Ուշադրություն տակնապ, օտային տարածքում նկատվել է հակառակորդի թռչող օբյեկտ։ Մարտը տևեց ժամեր, որոնք ակնթարթներ թվացին անձնակազմի համար։ Բոլորը գիտակցում էին, կամ հակառակորդն է ոչնչացվելու, կամ իրենք։ Սակայն արդիականացված ՕՍԱԿ-ն և անձնակազմը գործելով մեկ մեխանիզմի պես արեցին իրենց գործը։ Մարտից հետո միայն հրամանատարը կասեր տվեր։ Անհնարին է գործել, ով է լսել, որ ՕՍԱԿ-ը անութաչու խոց են։ Այս գործում բավարար չէ միայն անձնակազմի թե մարտական և թե հոգեբանական պատրաստությունը, կարևոր և անհրաժեշտ պայման է անձնակազմի 6-րդ անդամի, ՕՍԱԿ-ի տեխնիկական պատրաստվածությունը։ Համալիրը վերված է մարտական պատրաստության աստիճանին, այժմ նա կատարում է տեղորոշում, 360 աստիճան փոթույթ կատարելով նա փորձում է գտնել հակառակորդի թռչող օբյեկտը, որպեսզի հետագայում խոցի նրան։ 48 կիլոմետրում ալեհավակը հայտնաբերում է նշանակետը, 48 կիլոմետրում վերցնում ենք ավտոուղեկցման։ Ես սպասում եմ, որպեսզի նշանակետը գտնվի մեր խոցման գործում։ Գտնվելով 5 կիլոմետրի վրա, արդեն մենք կարող ենք խոցել նշանակետը 100%-ով։ Սակայն ժամանակները փոխվում են հակառակորդը նույնպես։ Ադրբեջանը փորձում է յուրաքանչյուր անգամ կիրառել նոր միջոցներ հայկական ստորաբաժանումների դեմ։ Այս պայմաններում հրամայական է դառնում սպառազինության ամենօրյա արդիականացումը և ինչու ոչ՝ սեփական սպառազինության արտադրությունը։ Մեխանիզմների ձայնը այստեղ լրացնում է ամեն ինչ, բոլորը զբաղված են, ստեղծում են նոր և արդիականը։ Այստեղ է, որ սովետական մեքենան վերածվում է 21-րդ դարի սպառազինության հայ վարպետների և գիտնականների ձեռքերում։ Մեր գործարանում կատարվում է մարտական մեքենաների նորոգում և արդիականացման աշխատանքներ։ Հիմնական աշխատանքները կատարում են հայտնաբերման ոտին մեծացնելու, հայտնաբերման ճշտությունը մեծացնելու վրա։ Կատարվել են աշխատանքներ նշանակետերի հայտնաբերման և ուղեկցման կայաններում։ Եվ ամենակարևորը աշխատանքներ կատարումը հրթերների ուղղորդման և խոցման գոտու մեծացման ուղղություններով։
Հակաօդային պաշտպանության մասնագետներ, գիտնականներ, վարպետներ։ Բազմաշերտ այս թիմի անդամները միաձայն են մեկ հարցում. Զինտեխնիկան մուտք գործելով գործարան կլքի այն միայն լիակատար վերանորոգված և սպառազինված նորագույն սարքավորումներով։ Աշխատանքները այս ուղղությամբ ամենօրյան և քրտնաջան, մշակում են միջոցներ, ճանապարհներ, կատարվում է ամեն ինչ, որ հայկական բանակի սպառազինությունը պատրաստ լինի հակառակորդի յուրաքանչյուր նոր արկածախնդրությանը։ Արդիականացվել են առանձին հանգույցներ, բլոկներ, որոնք զորամասերում համապատասխան փորձարկումներն են անցել։ Այսօր ընկերության կողմից նորոգված մարտական մեքենաները իրականացնում են մարտական հերթապահություն սահմաններում, ապահովելով մեր օդային տարածքների անվտանգությունը։ 1990-ականներին երկինքը Արցախցու համար վտանգի աղբյուր էր, այսօր արևոտ և խաղաղագոյության վկայագիր։ Ասանեի 3 քաչ անձնակազմները առաջիններից էին, ովքեր ստանձնեցին հայրենիքի երկնային վանի պարտականությունները։ Կատարելով իրենց պարտքը, ասպարեզը թողեցին երիտասարդներին, նրանց, ովքեր յուրաքանչյուր օր կերտում են հայրենիքի ակաթային պաշտպանության նոր իրապատմությունը։ Նա ցեք խաղաղությամբ։